Քաղաքական որոշման արդյունքում։ Հա, նաև սուբյեկտիվը, այո, շատ կարևոր է սուբյեկտիվը։ Հիմա տեսեք օրինակ, ես հիմա գալիս եմ կամաց-կամաց այդ վիրավորանքին, որ մարդու իրավունքների պաշտպանի հանդեպ եղել էր։ Շատ լավ այդ հարցը բարձացեցիք դուք։ Նախ ես մարդու իրավունքների պաշտպանի ողջ հաստատության գոյության, ողջ պատմության ընթացքում երբևէ առաջին անգամ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը դիմել է իրավապահ մարմնին եւ ասել է քրեական գործ հարուցեք։ Խոսքը վերաբերում է իշխանության աջակից բարձրաստիճան անձանցից մեկին, կապված այն լրագրողների նկատմամբ այսպես է ծեցի հետ։ Եվ պատգամավոր չէր իրականում։ Եվ ես պահանջել էի, որպեսզի քրեական գործ հարուցեն, նաև վիրավորելու համար մարդու իրավունքների պաշտպանի բռնություն խրախուսելու համար։ Բռնություն խրախուսելու համար հարուցել էին, բայց վիրավորելու համար չէ։ Եվ համարում են այդ մարդուն բերել են այդ իշխանության աջակցին իշխող կուսակցության վերադասմանից։ Բերել են, արձականել են, նա ինչ որ ուրիշ ձևա մեկնաբանել եւ իմ կարծիքով արեստական ուղղությունով, չգիտեմ, քաղաքական լուծումով կամ ինչ լուծումով մերժել են քրեական գործի հարուցում։ Դե լավ, մերժել են։ Ես հրաապարակ որոշեցի չհրաապարակեմ, ոչինչ չանեմ, գնացինք բողոքարկման ճանապարհով։ Բողոքարկեցի այդ մերժման մասով հարուցել էին, բայց այդ մասով չէին հարուցել։ Բողոքարկեցի գլխավոր դատախազին, առաջին ացյանի դատարան, վերականգնիչ դատարան, հիմա վճռաբեկ դատարանն է։ Մինչև կհասնեինք վճռաբեկ դատարան, այն մայր գործը կարճվեց, որը վերաբերում էր վիրավորանքին, որտեղ այդ մարդը մեկնաբանել էր ինչ որ ուրիշ ձև։ Հիմա նախ առաջին այստեղ հարց առաջանում, դուք վիրավորանքը քրեականացնում եք, ամբողջ երկրին դնում եք այս ազդեցության տակ։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի վերաբերյալ հատուկ հոդված կա, որը կոչված է պաշտպանելու մարդու իրավունքների պաշտպանին։ Դուք գոնե ձևական մի հատ քրեական գործ չի հարուցում, գոնե ասի լավ հարուցենք, հետո կարճենք։ Դա բայց հարուցենք, լավ, հա ոչ իման չենք անի, կկարճենք հետո։ Որենել ուղղված, այսինքն այս քաղաքականությունը, հələ տեսեք ինչ տարբերություն է տալիս։ Ստեղ մեկնաբանում են եւ արդեն այդպես շատ կա, ինչ որ ես ուրիշ բան եմ դրա տակ հասկացել։ Եվ դից միջդեռ ՀԿ-ների հայտարարությունները, Եվրամիության Բրյուսելից ներկայացուցիչները այդ օրերին տեղի ունենում իշ կառավարական խորհրդակցություններ։ Հատուկ ասացին, ասացին մենք շատ քննադատում ենք, շատ ված բան եք արել դուք, որ մարդու իրավունքների պաշտպանի հանդեպ այդպեսի ոտնձգություն։ Ես էլ եմ ասում, ես գիտեք ինչ կա, չեմ դիմել, որ ասենք այդ մարդը այդպես իրանից այնքան կարևորություն էր ներկայացնում, որ ես դիմեի ընկերների հետևից քրեական գործ հարուցեին։ Ես ուղղակի դիմել էի այս կառույցը սկզբունքային պաշտպանելու առումով։ Հա, բայց այդտեղ մի հատ ուրիշ խնդիր էլ կա, որ նաև վերաբերում է այդ դատական համակարգին, այսինքն սա դրան էլ կանդրադառնամ նաև։ Հիմա այդ վիրավորանքի այդ հոդվածը, այո, ընկալվել էր, հիմա մեկնաբանում են, որ դա վիրավորանք չէր։ Ճիշտ եք ասում, բա ո՞նց դու կարող ես իրավապահ մարմինը ինք իրանով նստի որոշի, որ դա վիրա առանց բանի, այսպես քննության եւ այլն որոշի, որ դա այն ինչ որ մեկը չէր վիրավորվի դրանից, որտեղ ինքը չէր վիրավորվի, եթե բայց կարող է մեկը վիրավորվում, կարող է իր համար այդ բառը նորմալ բառ է։ Մյուսը դատարանների հետ կապված այս գործը, ուրեմն ես բողոքարկել եմ առաջինացան, մերժել են, երկրորդը մերժել են իմ բողոքը, հիմա վճռաբեկում են։ Այդ բոլոր դատավորները ինձ լավ գիտեն։ Այդ գործը դա ես հատ իրենց անունները չեմ հրապարակում, ես այդպես մարդ չեմ, որ դնեմ հիմա այժմ թեմաների մեջ մտնեմ։ Բայց ես ուզում եմ բարձրից ասել այս դատավորների, դուք ինձ բոլորը ճանաչում եք, ամոթ ձեզ, պարոնայք, ես բարձրից ասում եմ ձեր բոլորին, ով որ այդ գործը քննել է, այդ գործերը քննել են, երկակի ստանդարտներ զարգացնողներ։ Մյուսը դատավոր դատական համակարգի իրավապահ մարմնի այս հա, եւ մի հատ էլ խնդիր կա, էլ է լավա տեսեք հիշեցի։ Ուրեմն այս գործը, որ մերժել է առաջին ու վերաքննիչ, այն մայր գործը, որ եկել է ըստեյության նույն գործն է, գիտեք ովքեր են քննում։ Հայր ու տղա։ Մակա գրել են տղային բանը, գործը, որը որ ես տարել եի այության վճռաբեկ վերաքննիչը, հայրն է քննել այդ գործը, անձամբ հայրն է քննել։ Մերժել է, հիմա տղան է հետևից տանելու։ Էյությամբ նույն գործը։ Նախ սա ստեղ ցույցատալի ասում է, ինչ գործ ունեն վերադաս ստորադաս դատաներում հայր ու տղա։ Կարո՞ղ ինձ ասեք։ Գոնե տանես ընդհանրության դատարանում նշանակեն, չգիտեմ, այնտեղ ուրիշ այդքան դատարան կա Հայաստանում մասնագիտական, մասնագիտացված։ Վերադաս ու ստորադաս ացաներում հայր ու տղա։ Մեր գործը մակագրել են, ես մենք սկի բացայինքնա բացարկել արդեն, դե այս բանի, այս ծիծաղի պայմաններում, այս սկի ասինք ինչի՞ չանիմաստ է, ինչա կատարվում։
Հետո ինչ կապ ունի, ասենք, այդ հայրը որպես դատավոր պաշտոնավարումա, բան չի քննում իջ դատական վարույթի նկատմամբ գործեր, չէ՞։ Տղանել ուրիշի փողը, բայց ինչ կապ ունի նույն դատա, ընդ որում այստեղ արդեն իմ մասով, մեր մասով, էությամբ նույն գործն են քննում։ Ես ինչքան գիտեմ, էլի է այդպես դեպք եղել, հայր ու տղա նշանակվել են նույն դատական, նույն վերտիկալով։ Եթե, բայց այս մեկը, այսինքն դա չեմ կարող պնդել։ Բայց այս մեկը վստահաբար այդպես է։ Հիմա այստեղ դու կարող ես ակնկալել անաչառություն, բայց սա ինչի հետևանքն է, այդ դատական գործերի ձեռքով մակագրության։ Որտեղ ձեռքով մակագրություն է։ Հիմա ինձ ով կարող եկալ համոզել, որ դա հատուկ չի արվել։ Այդքան ասում եմ, այս ձեռքով մակագրությունները դատային նախագահները չունեն ոչ մեկ չափանիշներ։ Այն որն ես նոր ասացի, ամոթ ցես պարոնակ։ Այդ դատավորները չունեն չափանիշ։ Ո՞նց է մակագրվում այդ դատաներում նախագահները։ Սա շատ կարևոր հարց է, որ դու քո երկրի իրավական համակարգում ունենաս։ Բայց հետո էլ գալիս են մյուս կառավարության ներկայացուցիչներով, ոնց են խոսում, այդ քիչ առաջ մի նախարարի մասին, որ խոսում ենք, ավերում են ամբողջությամբ ինստիտուցիոնալ վստահությունը դատաների հանդեպ։ Հետո եթե դուք այս ձեր պահվածքի պայմաններում անգամ դուք նորմալ փոխեք դատական համակարգը, դուք ավերելու եք ինստիտուցիոնալ վստահությունը։ Այն մյուսները գալու են, մյուսներն են սկսելու անել նույնը, որովհետև ասելու են, այդտես այնտեղ քաղաքական լուծումներ ա եղել։ Այնպես որ այս գործի հետ կապված սա ուղղակի բարը չեմ գտնում նկարագրելու համար, ես գիտեք ինչ կա, նորից եմ ասում, ես այս կառույցը պաշտպանելու համար եմ, միջև վերջել գնացել եմ այս կառույցը պաշտպանել, այս վերջի բողոքը ընդամենը վերջել ես ընգնաշել, բերել այդ գործի տեսանկյունից։ Հիմա մյուս հարցը, պետական ապարատում ինձ տեսնում եմ, թե չէ։